Հանդակները, որոնք ես սարքում եմ, լարերից և սկոչերով պատատում եմ, սրանք այդ լարերն են, սովորական լարեր են, շինարության մեջ են օգտագործվում, ես իրանց օգտագործում եմ իմ հանդակները կարությալ համար, որոնք շատ ինձ հիշեսնում էր ի Որ ես միշտ վախեցել եմ այդ գործիքներից, որոնք կտրում են, և որ շատ փոքր է, այդ ամբողջ գործիքները պահեցի մի տեղ, և որ մեր տունը շինարություն են անում, պատի մեջ մցրեցի, և միջև հիմա այդ տեղ մնաց, և այդ գործիքների Հիմա արդեն ձիու կարկասը պատրաստա, հիմա կսկսեմ սկոչով ծասկել, հիմա սկոչ իմ համար ինքինց փոխարինում է, իմ համար ինքը ինձ-որ իմ կավը լինի, ես ծեպում եմ այդպես։ Thank you.
ֆոտոները նկարելուց վերջացնելուց հետո տպվում են ֆոտոները եւ այս տեսակ սերիաներ են։ Սա սերիաներից մեկն է, ինքը կոլեկցիա են 10 հատ։ Եվ կոչվում են ֆոտո պերֆորմինգ։ Փորձենք հենց առաջին միջին որը, միջին ստացանք, փորձենք սարքել։ Առաջի անգամ ես այս թղթերի հետ շփվեցի 99 թվականին կամ 98, չեմ հիշում, Լոնդոնում փողոց կա, որտեղ այսպիսի թղթեր են վաճառում, Ձերքի Սարկաս թղթերի խանութներ կա, եւ որ առաջի անգամ տեսա, զարմացա եւ գտածում էի, թե
Ոնց կարելի է որ մարդը կարողանա այսպես թուղթ սարքել, այս չափսի թուղթ սարքել արվեստանոցային պայմաններում։ Եվ երկար ժամանակ դա ինձ համար երազանք էր ասում, ինչեւ որ ես տիրապետեցի այս ամեն ինչին։ Էլի շատ շնորհակալ եմ, հիմա անունը լավ չեմ հիշում, մի քրիստոնյա արաբ նկարչուհի էր, որ ինձ սովորացրեց, Հորդանանում։